Աբովյան քաղաքում գործող Սիփան պահածոների եւ ոչ ոքելի ծմպելիքների գործարանում այսօր տեղի ունեցած պայթյունի հետևանքով երկու քաղաքացի տեղափոխվել է հիվանդանոց, երկուսն էլ պետք է վիրահատվեն։ Մեր նկարահանող խմբին այսօր գործարանի անցակետից թույլ չտվեցին առաջ գնալ։ Տնօրինության ներկայացուցիչը կոմերցիոն մենեջեր Հովիկ Դերձակյանը ազատությանը հեռախոսով փոխանցեց, մեջբերում եմ հետեւյալը. «Մեզ հանգիստ թողեք, մենք սիրտ չունենք եւ ոչ մի նկարահանում տեղում չէ կարող իրականացնել»։ Պայթյունից տուժած 61-ամյա Վանիկ Բաղդասարյանին հանդիպեցին Կաբովյան բժշկական կենտրոնում, ասաց բժիշկներն ասել են, որ պետք է վիրահատվի։ Ազատության հետ զրույցում պատմեց, որ իր տունը գտնվում է գործարանի հարևանությամբ, տուն վերադառնալիս է եղել, երբ գործարանի պայթյունից պատը փլուզվել ու ընկել է իր վրա, վնասվել է ոտքը։ Անցած ես եմ ճանապարհը, մեր ճանապարհը հետ գալիս է ուղիղ տունը, 10 մետր դրանից հեռու է։ Եկանդե այդպես բլա ոտուս մնաց քարի առանք։ Պատահական փլուզվեց։ Այդ պատահական չէ, դե բանելա, կմփոցելա, ոտուս այդպես բանելա, ինչ-ինչ է կան ձեզ։ Դու գործարանում եք աշխատում։ Չէ, ես էտ եմ ապրում, մեր տունը կպածա դրա։ Գալուց այդպես հետո ինձ բերի մի բան։ Բայց դա փակ տարածք է, դուք ո՞նց եք անցել այդտեղ։ Իրենք ասում են, որ տարածքը փակ է, անգամ լրագրողներին թույլ չտվեցին, որ մտնենք նկարահանենք։ Հիմա ինձ ասում են, անձորդ ո՞նց կարող է մտնել։ Բարուդները փակ էր, հետի որ բանելա տրակ, հա, քանելը բացված ճանապարհ արդեն, դարվազը խփեց փոքից։ Դուք դարպասի կողքով էիք անցնում ուղակի։ Իմ տունը դեռ դրսի դարպասի կողքով, ես գնում եմ տունը։ Մեկ էլ տենամ այդ բանը էլ ավարտ։ Այդ դրսի պատն է փլուզվել։ Դա դրսինը, մեր դեմ մեջին է փլուզվել։ Իսկ ձեզ ով բերեց այստեղ։ Սկորին է բերել։ Գործարանից ձեզ եկել են, հանդիպել են աշխատակիցները։ Դե եկել են, ակնոցել են։ Ինչ են ասել։ Ոչ մի բան չի ասել։ Հիմա կան մոտեսը վերած են նման ծնակոց։ Պիտի վիրահատեն ձեր ոտքը հիմա։ Այո, երկու տեղից վիրահատեն։ Դու գիտեք ինչից է այդ պատը փլուզվել։ Չէ, դա չեմ անում, ինչից է, հիմա կազնա տրակի դիշնաչը։ Ոչ պատահական անցորդ Վանիկ Բաղդասարյանին, ոչ էլ լրագրողներին գործարանից այդպես էլ չբացատրեցին, թե դա ինչ պայթյուն էր, չկա նաև պաշտոնական վարկած։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը միայն հայտարարել է, որ գործարանի կացայատանը պայթյուն է եղել, փլուզվել է արտաքին պատը։ Այս պահի դրության պաշտոնական այս միակ հաղորդագրությունում նշվում է նաև երկու տուժողների մասին։ Երկրորդ տուժողը գործարանի փականագործ Արտավազդ Ղարիբյանն է, ով ողնաշարի կոտրվածքով Աբովյան բժշկական կենտրոնից տեղափոխվել է Էրեբունի բժշկական կենտրոն։ Մեր այցելության պահին նրան վիրահատում էին։ Հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունքի հերթապահ բժիշկ Շավար Շայվազյանն ազատությանը փոխանցեց, 33-ամյա երիտասարդի վիճակը բժիշկները գնահատում են ծանր։ Այսօր կեսօրին ընդունել ենք Ղարիբյան Արտավազդ, հա, 32 տարեկան, ծանր վիճակում, ունեն կրծքավանդակի վնասվածք, կողերի կոտրված, երկկողմանի տոկերի սալջարդ, ողնաշարի կրծքային 12 եւ գոտկային L1, հա, ողերի հոդախախտ կոտրվածքով տեղաշարժով ընդհանուր վիճակը այս պահին գնահատվում է ծանր, հիվանդը գտնվում է վիրասրահում, այնտեղ հիմա վիրահատություն են կատարում։ Այսքան ողնաշարի կոտրված, ողնաշարի կոտրված։